Այսօր մի քանի ժամից ժառանգություն գուսակցության վարչությունը հրավիրի լիագումար նիստ, որի ընթացքում մենք կորոշենք Երևանի ավականու ցուցակի, քաղաքապետի եւ ավականու ցուցակի առաջի հորիզոնականները։ Մենք անցյալ շաբաթ արդեն հայտարարեցինք, որ մասնակցում ենք, մինչև այսօր ժամանակ դվեցինք եւ հույս դածեցինք, որ մեր առաջարկը միասնական ցուցակի կարողանար իրականություն դառնալ, բայց ավաղ շատ հարկելի պատճառներով, բայց մեր կարծիքով սխալ մոտեցմամբ հեղափոխությունը եւ հեղափոխության միասնական ցուցակը պիտի վերածվի քոնե այս ընդրություններում միջկուսակցական, բազմագուսակցական մրցակցության դարբեր ցուցակների։ Չի բացառվում, որ մինչև խորհրդարանական ընդրությունները մենք կարողանանք ավելի լայն եւ հերահար մտածել, բայց ներգադրությամբ սա է իրականությունը։ Բոլորին հաջողություն մաղթելով, մենք ակնկալում ենք ազատ եւ արդար ընդրություններ երկար տարիների ընթացքին առաջի իրավական օրինակարգ ընդրությունը, որտեղ բացառվում է ընդրական հորի բոլոր երևույթները, որոնք ուղեկցել են ընդրությունները վերջի 20-23 տարիների ընթացքում, որ այլևս երբեք պետական ադմինիստրատիվ գոչվող ռեսուրսը չի օգտագործվում օրինակի համար միջոցառում հրավիրելու եւ այդ պետական միջոցառման միջոցով ներգայացնելու մի գուսակցության ներգայացուցիչները եւ գադարելու գուսակցական հայտարարություններ, որոնք գոմնակալ են եւ ժամանակավրեպ։ Բոլոր դեպքերում ժառանգությունը ամեն ինչ անելու է, որպեսզի դագավին անգադար մեր ազգային հեղափոխությունը ամփոփչանա եւ ամփոփչանա միասնական ուժերով։ Ես չեմ համարում, որ հանրապետական գուսակցությունը ընդդիմադիր գուսակցություն է, ինքը ուղղակի իշխանությունից հերացված, դե ֆակտո հերացված գուսակցություն է եւ ամեն մեկը կարող է ինքնագնահատական դալ, թե ինքը ով է։ Շատ լավ է, որ դեղերը փոխվում են մեր կյանքում եւ ամեն մեկը կարող է բարգեշտանալ եւ ուժեղանալ նաեւ այս արդասովոր փորձի միջոցով։ Շատ ամբողջական ուշագրավ ելույթ էր սկացմունքային, հրաբարագային, հրաբարագին համապատասխանող։ Ինձ թվում էր փոխանակ վարչապետի հերահար ասպես դեսաբատկերը ներգայացնելու ավելի շատ պատասխանում էր այս կամ այն քննադատության կամ ռեպլիկի, որը ստացվել են քաղաքական եւ քաղաքացիական դարբեր հոսանքներից։ Եղել են առաջարկներ, որոնք հիմա քննարկվում են շատ ազատորեն, չեմ կարծում, որ ազատ խոսքի որևէ սահմանափակում գա ներգադրությամբ, եւ բոլոր դեպքերում, եթե դա լինի, մենք առաջինը կլինենք դատապարտելու այդ սահմանափակումը եւ պաշտպանելու նրանց, ովքեր զրկվում են այդ ազատ խոսքի իրավունքից։ Ներգադրությամբ ինձ թվում է, որ բոլորն են ներգայացնում են իրենց մոտեցումները, իրենց տեսակետները, եւ բոլոր դեպքերում ուշագրավ է, հետաքրքիր է, որ նրանք, ովքեր երկար տարիներ սահմանափակել են քաղաքացու լրակրողի դեղականալու, դեղացնելու իրավունքը դարբեր չափումներով, նրանք, ովքեր գողացել են ընդրություններ եւ գադարել այլ հանցագործություններ, հիմա փոխում են սրանից թե նրանից։ Կարելի է քննադատել, կարելի է թույլ գեդեր գտնել, բայց առայժմ ազատ խոսքը կարծեմ թե շատ առողջ է եւ այդ բանավեճը արգա է մեր հանրապետությունում։ Բարոն Քոչարյանը իրավունք ունի վերադառնալ, որտեղ ուզում է եւ որտեղ արժանի է։ Դա լինի քաղաքականություն, թե բանդ, թե ուրիշտեղ, դա իմ որոշելիքը չէ։ Դա իմ որոշելիքը չէ։ Ես ինքս արդեն որպես նախկին իրավաբան ասել եմ, որ
այս դադավորը որքան պատրաստված հետաքրքիր եւ գրթություն ունի, ինքը բարդավոր էր ինքնապաշար գադարել, որտեղ շահերի փախման, եթե ոչ իրականություն կար, գար հրաբարագային դպավորություն երևույթ, եւ դա ինքնին դադական որոշման, դադական համագարկի նկատմամբ հասարակության վստահությունը իջեցնում է։ Իհարկե բաց թողում է, որ դադախազությունը ինքը այդ բացարգը կամ ինքնաբացարգը չբանջեց, եւ դրա համար ես ասում եմ ավելի հետևողական, հաստատագամ, հերահար մտածված մոդելում պետք է դեղի ունենա, բահպանելով աննեղության կանխավարգածը, թույլ տալով, որ ինքը խոսի, ձեր հարցերին պատասխան տա, բայց նաեւ հասկանալով, որ հասարակությունը կամ հասարակության զգալի մասը իրավունք ունի նաեւ իր դեսագետը հայտնել հակադարձ։ Եվ դրա համար ես կարծում եմ, որ հեղափոխությունը, այո, անգադար է, չի ամփոփացրել մտահոգության դերիկ գա, բայց ես չէի ուզենա բացարձակացնել կամ ասպես ֆետիշացնել երկրորդ նախագահի հանգամանքը որպես նոր բևերի ստեղծում մտահոգության առիթը, բայց առաջի հերթին ես կարծում եմ, որ բոլոր իշխանավորները նախկին իշխանություններից, ներկա իշխանության մեջ գտնվող, պետք է պատասխան տան իրենց առաջ-չարածի, իրենց հանցագործությունների համար, եւ կարծում եմ, թե իրենց մեղսակրվող հնարավոր հանցագործությունները միայն սահմանադրական գարկը այդ ձևով դաբալելը չեն, շատ ավելի լայն դարաբաթ կեր կհարցերի։